hayatın geldi. Yes, bence ilk hayatın. Yes, yani Ավականս կարող է պատակով, որտեղ դուրս եկ մայր դերեկամ այլ
գործարացումներ, որտեղ անհամաչափորեն են չեն խոչընդոտի տրանսպորտային միջոցների բնականոն երթևեկությանը։ Հակառակ դեպքում ձեր նկատմամբ կիրառվեն օրենսդրությամբ սահմանված արգադրանքի միջոցներ։ Ոստիկանության ծառայողի օրինական պահանջը չկատարողները կենթարկվեն պատասխանատվության։ Գնացեք Քոչարյանյան ձեր տները ցույց անեք։ Ճանապարհից վարձածեք վերև, երթևեկելի հատվածը Արցախը, Արցախը պետք է չլինի Ադրբեջանի կազմում, եւ մենք միշտ եղել ենք այդ տեսակետին։ Այսօր էլ այս ակցիայով փորձեցինք ուշադրություն գրավել եւ դիմադրության շարժման եւ համաժողովրդական այս շարժման, որը սկիզբ է առել։ Մենք հավատում ենք, որ ժողովուրդը զարթնելու է եւ այս ապակենտրոն պայքարի շնորհիվ մենք հասնելու ենք հաջողության, ունենալու ենք իրական ազգային եւ պետական մտածելակերպ ունեցող իշխանություն, որոնք կանգնացնելու են այս ստորակարգ նվաստացուցիչ կապիտուլացիան եւ մեր ազգը վերականգնելու է արժանապատվությունը։ Բաբան, հասկանում ավարտում եք ձեր ակցիան։ Այսօր, այս պահին, այո, բայց ակցիաները շարունակվում են քաղաքի տարբեր մասերում։ Մենք լինելու ենք փողոցում, ինչպես եւ ասել էինք այն օրը, եւ միշտ ենք եղել փողոցում, ինչպես տեսնում եք, Ստոպ Նիկոլ կարգախոսն է այսօր դարձել հիմնական կարգախոսը, որով դեռևս 2020 թվականին ես եւ իմ կողմնակիցները շատ-շատ քաղաքացիների հետ փողոցներում գոռում ենք Նիկոլ հերացին։ Ես վստահ եմ, որ հաղթանակը շատ մոտ է եւ պայքարը շարունակվում է։ Շնորհակալ եմ։